քանի հոգու հիշողությունը թարմացնելու կարիք կա այսօր։ Քանի որ մի քանիսը այսօր մոռանում են իրանց անցած ճանապարհը, իրանց բարոյական չունեցած բարոյական կերպարը եւ փորձում են ինչ որ սաբոթաժների միջոցով պարակտում մցնել Հայաստանի վարկանիշը գցել իրենց ունեցած նեղանձնական ուրեմն դիվիդենդները քաղելու համար։ Եկեք խոսենք խորթանում կատարված այն մեծ աղմուկ բարձրացած ուրեմն տրանսջենդերի ելույթի մասին ու հասկանանք ընդհանրապես ինչ կատարվեց եւ ինչի համար կատարվեց եւ ով դրանից ինչ շահեց։ Ես միշտ ասել եմ, հետեւեք ով ինչ շահեց ու դուք կհասկանաք սրա հետեւում ովքեր են կանգնած։ Ուրեմն մի քանի օր առաջ ազգային ժողովում հասարակական լսումներ էր։ Ուշադրություն դարձրեք այս բառի վրա՝ հասարակական լսումներ։ Այսինքն սա սովորական արդիական ազգային ժողովի լսումներ չէր։ Սա տրամադրված հարթակ էր հասարակության տարբեր շերտերին, որպեսզի նրանք գան եւ բարձրացնեն իրենց ուզող հարցերը։ Ես գտնում եմ, որ դա շատ գեղեցիկ, այսպես ասած, գործընթաց է, շատ օգտակար գործընթաց է, որովհետև լսելի է դառնում այսպեսով հասարակությանը մտահոգող բոլոր հարցերը, եւ ցանկացած մարդ կարող է իրեն հետաքրքրող հարցը բարձրացնել ազգային ժողովում։ Ուրեմն հետաքրքիր է նշել, որ մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահը հանդիսանում է Նաիրա Զուրաբյանը, այսինքն այս ամենի կազմակերպողը, մոնիտորանողը եւ աչքի տակ անցկացնողն ու պատասխանատուն։ Ուրեմն այս գործընթացի մեջ Նաիրա Զուրաբյանն է։ Եվ թատրոնը սկսվեց այն ժամանակ, երբ Վաղարշակ Լիլիթ Մարտիրոսյան կոչված տրանսջենդերը, եթե անունը ճիշտ եմ հիշում կամ հասկացել, ուրեմն բարձրացավ ամբիոն։ Նախ պարզենք ով է այս անձը։ Սա ուրեմն տրանսջենդեր է, որը պասպորտով Լիլիթ Մարտիրոսյան է, անձնագիր, որ նրան տրվել է Սերժ Սարգսյանի կառավարության ընթացքում։ Այսինքն եթե այս մարդիկ դեմ լինեին ՀՀԿ-ն, որ այսօր ոգևորված քննադատում են սա, կամ ԳԲՀԿ-ն, որ հենց կոալիցիա է եղել ՀՀԿ-ի հետ ցանկացած հարցում, եթե նրանք դեմ լինեին տրանսջենդերներին, նրանք Վաղարշակ Մարտիրոսյանին չէին դարձնի Լիլիթ Մարտիրոսյան։ Բայց փաստն արդեն եղել է, եւ հիմա մեղքը փորձում են փաթաթել Նիկոլ Փաշինյանի եւ իր ԿՊ-ի, ուրեմն, այսպես ասած, վզին։ Բայց այս անձը, երբ որ բարձրացավ բեմ, ելույթ ունեցավ ու բարձրացրեց տրանսջենդերների հարցը, ուրեմն դա մեծ վայնասուն, մեծ քննադատություն եւ այսպես ասած աղմուկ բարձրացրեց հասարակության մոտ։ Դա շատ հասկանալի է, քանի որ մենք լինելով քրիստոնյա ժողովուրդ, բնականաբար պետք է մենք այդպես արձագանքեինք այդ հարցին։ Իմ անձնական կարծիքը սա է. ես քրիստոնյա մարդ եմ։ Առաջին անգամ չի, վերջին անգամ չի, որ ես դրա մասին հայտարարել եմ։ Ես քրիստոնյա մարդ եմ, ես հավատում եմ Աստծուն եւ ընդունում եմ նրա օրենքները։ Ես չեմ ընդունում հոմոսեքսուալիզմը եւ չեմ ընդունում տրանսջենդերներին, որպես որոնք այդպես բացահայտ պրոպագանդում են։ Սակայն լինելով լավ քրիստոնյա, ես նաեւ ինձ իրավունք չեմ վերապահում ինչ որ մեկի կյանքին, նեղանձնական կյանքին խառնվելու, մարդասպանության կոչեր անելու, վիս կտրելու, մարդու կյանքը դժվարացնելու, մեղադրելու, զրպարտելու, քացու տակ գցելու այս բարվելավոճը։ Ես դա չեմ համարում քրիստոնյային վայել արարք։ Գտնում եմ, ինչպես նաև Աստվածաշունչն է ասում, ատիր մեղքը, բայց ոչ մեղավորին։ Քանի որ այսօր անմեղ մարդիկ բացարձակ չկան։ Մենք բոլորս ամեն մեկս մեր մեղքի բաժին ունենք։ Ինձ համար հոմոսեքսուալիստը թե մարդասպան է, նույն հարթակի վրա են։ Խարդախություն անողն ու գողը, բամբասկողը, ընտանիք քանդողը եւ այլն բոլորը մի հարթակի վրա են։ Մենք բոլորս էլ մեր չափով մեղսագործներ ենք։ Եվ միշտ ասել եմ, հիշեք, միչև մի մատը դիմացա ցույց տալի, երեքը քեզա ցույց տալի, ամեն մարդ իր ներքուստ պետք է փոխվի, բայց դա դեռ չի նշանակում, որ ես կողմ եմ այս մեղքի պրոպագանդային։ Ես ինչպես դեմ եմ այլաստեղծվածությանը հեռուստաեթերներում, այնպես էլ դեմ եմ հոմոսեքսուալիզմի պրոպագանդային, որ այսօր կատարվում է։ Սա կատարվում է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ես մարդկանց մեղադրելու այսպես ասած ցանկություններ չունեմ, բայց այ պրոպագանդայի դեմ կատաղի պայքար տանող եմ, քանի որ դա քրիստոնեական օրենքներին դեմ է, Աստծուն դեմ է։ Սա իմ կարծիքն է, որպես մեջբերում, քանի որ շատերն են ինձ հարցնում ծուղակը գցելու համար, ես ինչ եմ մտածում։ Ես սա եմ մտածում։ Ու ես կարծում եմ, քանի որ այսօր Հայաստանը հանդիսանում է Եվրոմիության անդամ երկիր,
Պատասխանատու պետք է լինի նաև Եվրոմիության արժեքներին, ինչը որ պաշտպանում է մարդու իրավունքները, ցանկացած մարդու իրավունքները։ Իսկ մենք գիտենք, մենք ինչ ենք Եվրոմիություն մտել։ Ո՞վ չգիտի դրա մասին։ Այսօր Ռուսաստանը, որ մեր բարեկամ երկիրն էր, զենքեր վաճառեց Ադրբեջանին, որով կոտորեցին Սերժ Սարգսյանի օրոք մեր զինվորներին, հարձակվեցին մեր երկրի վրա, վտանգելով մի ամբողջ բնակչություն Հայաստանի Հանրապետությունում։ Եվ բնականաբար մեզ պետք են համախոհներ, մեզ պետք են նոր ուժային կառույցներ, որ մեր կողքին կկանգնեն նման տիպի սադրանքները բացառելու համար։ Մենք Եվրոմիություն դրա համար ենք մտել, ու դրա համար էլ ինչ որտեղ, այո, պետք է նաև պաշտպանվեն նաև այս մարդկանց իրավունքները Հայաստանի Հանրապետությունում։ Կառավարության ձեռքերից հաշվով փակված են, իդեպ ասեմ, կապված են, իդեպ ասեմ, որ կառավարության այս հոմոսեքսուալիստերին ու տրանսջենդերներին այսպիսի արտոնություններ տվողը Նիկոլ Փաշինյանի և իր ղեկավարությունը չի եղել։ Սա ժառանգած հարց է, ինչպես Ամուսարի հարցը ու մնացած հարցերը, որ այսօր տվել է նոր կառավարությունը, որ ինքն էլ չգիտի ինչպես այդ հարցը լուծի։ Ուրեմն այս տրանսջենդերներին, այսպես ասած, պրախոտ տվողը Սերժ Սարգսյանի ժամանակ նրանց ծառայություններից օգտվողները, այլասերվածների մի ամբողջ հավաքույթ եղել էր հենց ազգային ժողովում։ Այդ այլասերված ու փչացած մարդկանցով լցված է եղել ազգային ժողովը։ Ու հիմա մեկ էլ հանկարծ ինչ որ հայտնվում են, ուրեմն այս հարցը բարձրացողներ։ Սրա մասին ավելի մանրամասն մենք խոսենք, բայց շարունակենք, թե ինչ եղավ այդ երևույթի ժամանակ։ Տրանսջենդերին իհարկե դուրս հրավիրեց Նաիրա Զորաբյանը եւ գնաց այս սաբոթաժը։ Նրան դուրս հրավիրելը պետք էր ինչ որտեղ, եթե իրոք դա չէր համապատասխանում օրակարգին։ Սակայն մենք պարզեցինք, որ օրակարգից դուրս խոսել են նաև 16 այլ կազմակերպություններ։ Ու եթե մեկին հրավիրում են դուրս օրակարգից դուրս խոսալու համար, բնականաբար նաև պետք է դուրս հրավիրվեին 16 այլ կազմակերպություններ, որոնք իբրև թե օրակարգից դուրս են խոսել։ Սակայն մենք ինչպես հասկացանք, ուրեմն Մարինա Կարապետյանի ԿՊ-ի այն падգամավորի, որը ուղղությամբ Նաիրա Զորաբյանը գլորեց բոլոր քարերը, ուրեմն այս падգամորի ելույթից ես հասկացա, որ նույնիսկ օրակարգ չի եղել այդտեղ, եւ օրակարգի մասին կազմակերպությունները իմացել են ընդհանրապես ազգային ժողովի նիստից առաջ։ Եվ հետաքրքիր էր նաև, որ տեղում գրանցվողներ են եղել, այսինքն այստեղ կարող են նաև հրավիրվածներ էլ չլինեն, բայց եթե նույնիսկ եղել են, եկեք պարզենք, թե ով է եղել պատասխանատուն այդ հրավերքներ անողների։ Ուրեմն Նաիրա Զորաբյանը հանդիսանում է մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, որը հենց օրակարգում, այսպես ասած, կառավարում է այս օրակարգը։ Ուրեմն բնականաբար նա պետք է տեղյակ լիներ, ինչ հասարակական կազմակերպություններ են գալու։ Եվ ինչքան հասկացա ես այս Մարինա Կարապետյանի ուրեմն տված հայտարարությունից, մարդիկ հասարակություններ, հասարակական կազմակերպությունները նաև լրացրել են թերթիկներ, թե իրենք ով են, ինչ իրավունքներ համար են պայքարում եւ ինչի մասն է լինելու դրանց ելույթը։ Ես կուզենամ տեսնեմ Նաիրա Զորաբյան։ Իդեպ այս ամենը պետք է հաստատված լինի նախագահի կողմից, այսինքն Նաիրա Զորաբյանի կողմից։ Ուզում եմ մի հատ հասկանամ, Նաիրա Զորաբյան, ու՞ր է այդ թերթիկը, ի՞նչ է լրացրել Լիլիթ Մարտիրոսյանը, որ դուք իրավունք եք տվել, որ ինքը գա այդ ամբիոնից խոսա։ Ես ուզում եմ տեսնեմ դա։ Որով ես համոզված եմ, որ միայն ես չեմ ուզում տեսնեմ դա։ Ես համոզված եմ, որ մի ամբողջ հասարակությունը ուզում տեսնի, թե ինչ ա գրած եղել Լիլիթ Մարտիրոսյան, որ դուք չեք կռահել, ինչի մասն է լինելու նրա ելույթը։ Միայն հասարակության կազմակերպության անունից արդեն կարելի է ուրեմն ենթադրել, թե ինչի մասին պետք է լինի ելույթը։ Ալեն Սիմոնյանը հրապարակեց 3 փաստաթուղթ, որի տակ ստորագրություններն է դրված Նաիրա Զորաբյանի, հաստատելով, որ այս հարաստրակության կազմակերպությունը հրավիրված է եղել եւ տեղեկացված են եղել եւ դրա հետ ԿՊ-ն բացարձակ կապ չունի։ ԲՀԿ-ն վերջերս բավականին մեծ սադրիչ գործողությունների մեջ է ներքաշված։ Եվ սա արդեն լուրջ հարց է, որտեղ ԲՀԿ-ն հանդիսանում է ազգային ժողովի երկրորդ մեծամասնությունը։ ԲՀԿ-ն երևի մոռանում է, որ մարտի 1-ի կապակցությամբ արյունոտ են նաև իրենց ձեռքերը, որ մարդու իրավունքների պաշտպանող ցանկացած կուսակցություն պիտի առնվազն անցյալ ունենա այդպիսի, ոչ թե հակառակը։ ԲՀԿ-ն ՀՀԿ-ի հետ միասին ձեռքի տված, ինչպես նաև սրանց դամպահող դաշնակները եւ մնացած մանրմունր զիբիլները քանդել են այս երկիրը, Հայաստանի Հանրապետությունը, ոչնչացել են ժողովրդին, խեղաթուրել են ճակատագրեր, քանդել են տներ ու ընտանիքներ։
ԲՀԿ-ն էս ամեն ինչ մեջ իր փայը ունի, այսպես ասած։ Չմոռանանք մարտի 1-ին, ում թիկնապահներն էին, որ ներգրաված ու զենք էր բաժանված, համազգեստ էր տրված ոստիկանության, որ ջարդ էին ցուցարարներին փողոցներում։ Դե մենք գիտենք ինչպես վերջացավ այդ ցույցերը, 10 զոհ, մի գուցե ավելի, մենք դեռ կբացահայտենք, որտեղ ես լսել եմ հարյուրավոր զոհերի մասին, որոնց մասին չեն բացահայտ, չեն բարձրաձայնում, եւ դեռ կպարզենք, թե քանի հոգու է սպանության մեջ է նաեւ մասնակից հենց ԲՀԿ-ը կուսակցությունը։ Նաեւ չմոռանանք Մարտի 1-ից հետո ինչպես նրանք ձեռք ստեղծեցին Սերժ Սարգսյանի հետ, կոալիցիա կազմեցին եւ նրանց արտոնություն տվեց բացվելու կենտրոն հերոստանգերությունը, ինչպես այն ժամանակ նրանք ձեռք տված ցանկացած կուսակցություններ, որոնք բացեցին իրենց հերոստանգերությունը մարդկանց ուղեղները ավելի շատ լվանալու համար։ Եվ չմոռանանք ԲՀԿ-ի մնացած այլ ուրեմն հանցագործությունները, որ կատարվեց, մասնակից եղավ, կոալիցիա եղավ եւ իր համաձայնության դրոշմը, կնիքը դրեց այդ բոլոր հանցագործությունների մեջ։ ԲՀԿ-ն ամենավերջին կուսակցությունն է, որ այսօր իրավունք ունի մարդու իրավունքներից ինչ որ բան բարբաջի։ Կամ հոգևորականությունը, երկրորդ սերիանի հարկե վարակույտն այստեղ իջավ, առաջին մասին բացվեց երկրորդ մասը թատրոնի եւ մենք տեսանք ցուցարարների, այսպես ասած, շարվեշարան ցույցը ազգային ժողովի, ուրեմն առաջ։ Մի քանի, այսպես ասած, դրվագ գրավեց իմ ուշադրությունը եւ ինձ մտահոգություն պատճառեց։ Առաջինը դա մեր քյարթու քահանան էր, որին ես Ռեմբո անվանեցի։ Այս մարդը երևի չեր հասկանում ինքը ընդհանրապես ինչի համար է փարաջայով եկել։ Եթե ինքը պետքա գողական փողոցային ռազմբիրատի խոսակցություն տաներ ազգային ժողովի, ուրեմն ներկայացուցիչի, ել չեմ ուզում ասեմ պաշտոնի բարձրություն Ալեն Սիմոնյանի, բայց ուղղակի ուզեմ ասեմ, որ ներկայացնող ազգային ժողով բարձր մակարդակով ներկայացնող անձի հետ խոսալուց քյարթու խոսակցություն չպետք է տաներ։ Ինքը պետքա դրա համար շլվարով կամ դերիայով գար, որ ավելի ճիշտ իրան սազեր, փարաջայով այդպիսի խոսակցություններ չեն տանում։ Ընդհանրապես քահանաների ներկայացումը այս սաբոթաժների մեջ ինձ մտահոգություն է պատճառում։ Մեր հոգևոր աշխարհի մակարդակի անկման մասին է սա ներկայացնում, թե ինչ խայտառակ վիճակում այսօր հոգևորականությունը։ Խայտառակությունը դա մեղ մասված։ Մենք արդեն առաջին անգամ չի որ տեսնում ենք քյարթու հոգևորականների։ Նոր Հայաստան, նոր հայրապետ կուսակցության անդամներին նորից գողականով չեն ծեծ ու ջարդի տանում, հենց այդ նույն քահանաները։ Սա հերթական դեպքն է, որ արդեն ցույց պատրվում է սրանց դեմքերը։ Մեծամասնությունը հոգևորականները այսօր քյարթուներ են։ Ես ինքս ականատես եմ տեղը հենց Ամերիկա Միացյալ Նահանգներում, ինչպես են բեմի վրա Տեր ողորմյա երգում, Տեր ողորմյա երգում, խունկ վառում, իսկ հետո եկեղեցու հետևը հայ հոյում իրանց մեքենայի դեմ կտրած մեքենայի վարորդին։ Հայ հոյում բարձ բուն իմաստով, որ ուղակի ականատես լինելն ու լսելն էր զզվելի ու գարշելի։ Այս է մեր հոգևորականության, ուրեմն, պատկերը։ Եվ բնականաբար շատ, այսպես ասած, կոնտեքստի մեջ էր մեր քյարթու քահանայի, ուրեմն, խոսելա ձևը, ուրեմն, ազգային ժողովում, ազգային ժողով ներկայացնող Ալեն Սիմոնյանի դեմ։ Որտեղ նա, ես մի երկու բան առանձնացնեմ, էլի, որ կուզենամ ասեմ։ Ուրեմն հայտարարեց սրփապիղծ մարդիկ, ուրեմն հենց տոնով էլ ասում է, էլի, սրփապիղծ մարդիկ հասել են ազգային ժողով։ Ուզում ես ասես՝ «Տո այ հորդ»։ Սրփապիղծ մարդիկ քնոր են հայտնվել ազգային ժողով։ Մոռացել ես Բրնաբաշ Մայսին։ Մոռացել ես Սերժ Սարգսյանին։ Մոռացել ես Արփենի Հովանեսյանին։ Գողեր, խարդախներ, մարդասպաններ, ուրեմն այլասերվածներ, փչացածներ, այլանդակներ, գրեհիկներ, փողոցայիններ, պորնիկներ, խի այսքանը սրփապղծություն չէ ազգային ժողովում, խի նոր են հասել սրփապեսներ ազգային ժողով։ Որ մեկին ասենք, հա՞։ Սաղ մակարոնավոր գողականներ, երկիր ու թալանած ազգային դավաճաններ, դո գյուտարել էլի, Էվրիկա, այլանդակություն, այլասերվածությունը հասել է սրփապղծություն ազգային։ Բա ուրի այ մարդ, բա գայր մի հատ սրփապղծության մասին խոսայր, խունկդ է վախ ծխեիր, որ դևեր այդ ազգային ժողովից փախնեին։ Հիմա է հանկարծ բռնել խունկը ծխելու, ուրեմն քո այդ մոլուցքը,
Սա է խոսում հոգևորականության դասի խայտառակ մակարդակի մասին, խայտառակ մակարդակի մասին, որ սրանք թաց նշող իրարիչոցը իրարիչ չեն ջոգում էլ, իրանք չգիտեն իրանց պայքարնում դեմա, ինչ հա, իրանք վապշե ինչ են ներկացնում, ում են ներկացնում, հոգևորականությունը ինչի մասին է, կա որ ասում է Հայաստանը չի կարող լինել աշխարհի պետություն, ես տեղ արդեն հարցականի տակ եմ դնում, այս մարդը վապշե աստվածաշունչ կարդացել է, աստվածաշնչի մեջ ինքն ասում է, որ հոգևոր պետություն չի լինելու, ամբողջ աշխարհի պետություններ են լինելու, եթե հոգևորականն է սա ասում, ուրեմն ինքը աստծուն չի ճանաչում, ինքը չգիտի աստծո ծրագրերի մասին, չի ճանաչում, որ աստծո հոգևոր պետությունը դեռ պիտի գա երկրորդ գալստով, ու այս մարդը ներկայացնում է հոգևոր ուրեմն խավը աշխարհի պետություն. Շատ հետաքրքիր են զարգանում այս իրավիճակները, որ Նայրա Զուրաբյանին պետք է մի հատ հիշեցնել, էլի, վաբշե ինքը ով է, իրա ներկայացած հասարակական կազմակերպությունը, իրանց այդ կուսակցությունը ով է, իրանք ով են ընդհանրապես, ինչ իրավունք, մոռացաք Թավշյա հեղափոխության ժամանակ ծափ էիք տալիս, եւ որ ժողովուրդը փողոցում գոռում էր, որ մենք չենք ուզում Սերժ Սարգսյանին վարշապետ, մերժի Սերժին էր գոռում, դուք փշալարից ենք ո՞ն, բարգավաճ Հայաստան, Սերժ Սարգսյանին ողջունում ու ծափահարում էիք որպես վարչապետի. Այդ էլ հո այդքան առաջ չէր, նոր վերջերս է եղել, մի տարի չի անցել։ Անցնենք ՀՀԿ-ի կարկառու ներկայացուցիչներին, այսպես ասած, ուրեմն Չալաղաջին, Աշոտյան, Շարմազանով եւ Արփինե։ Սրանք արդեն ընենց տպավորություն այն մոտ, որ այս երեքը իրար հետ գոնկի են մտե, թե ով պետքա արժանանա Հայաստանի Հանրապետության վաստակավոր զզվանք տիտղոսին։ Լուրջ եմ ասում, իմ մոտ տենց տպավորություն, որ սրանք իրար մեջ պայքարում են այդ տիտղոսի համար, գոնկի են մտե։ Ուրեմն Աշոտյանը հելնում հայտարարում է, երկու ապուշություն, որ սկանդալային հայտարարություն ասե, ցույց տալով իրա Տորիչելյան դատարկություն թեփով լծված ուղեղը, որ ցույց է տալիս, թե Նիկոլ, ասում է, ուրեմն Նիկոլին փող զննության ենթարկեք, որ ուրեմն պարզենք իրա ուրեմն վիճակը, որտեղ ինքը իբրև թե կասկածի տակ է դնում Նիկոլ Փաշինյանի առողջությունը, հոգեկան իմաստով, էլի, ստեղ ես ուզում ասել, ստեղ հոգեկան պետությունը, Նիկոլը պետք է այդքան լիբերալ չլներ, որ քո նման հոգեկան հիվանդը զսպաշապիկով արդեն գժանոցում լիներ, որտեղ քո տեղը հենց ընդեղ է։ Շարմազանովն էլ դե հա, մեկ էլ Աշոտյանը քննադատում է, մեզ համար մեծ պատիվ բերող Նիկոլ Փաշինյանի ելույթները, ուրեմն եվրոպական այդ միությունում, փայլուն ելույթներ, փայլուն, ես որակում եմ փայլուն, նման ձևով Հայաստանը երբեք հանդես չեր եկել, ոչ մի անգամ, ոչ մի ամբիոնից, այդպիսի մեծամասշտաբ ամբիոնից, ուրեմն այս ելույթում այս ապուշը, այս քյաչալ շունը, ուրեմն քննադատելու բան չկա, ուշտեղ կախվելու չկա, ուրեմն ասում է ցեղասպանությունը, ասում է չնշեց, բայց օրակարգի մեջ պիտի ինչի համար նշեր ցեղասպանությունը, մարդու թեման Թավշյա հեղափոխություններ ու նոր իրադրությունը Հայաստանում, ինչի պիտի գնալ 100 տարվա հին պատմությունից ու ասեր մեզ կոտորել են, հասեք, էդի ձեր պրոպագանդան ա եղե, լացել, ողպալ, մարդկանց խղճահարություն առաջացնել, երբ որ Ադրբեջանը իրան տենց թավ գայի տեղ դրած, ընենց դուխովի տեղ դրած, մենակ սպառնալիքներ հնչեցնում, էդի ձեր մոտիվներն էր, որ դուք հայ ժողովրդին ներկայացնում եք խեղճ ու սենց խելոք, սենց թալանված, սպանված, ցեղասպանված երկիր։ Հայաստանն իր նոր իրադրություն ու ինքը նոր դեմքով է հիմա հանդես գալիս աշխարհին, որպես հանդես է գալի, որպես պահանջատեր, ու տենց պիտի լինի Հայաստանը, մենք լացող ազգ չենք եղել, երբեք ու չենք լինելու, բավական եղավ ինչքան արդեն լացեցինք, հիմա արդեն պահանջատեր պիտի լինի, ու ամեն ամբյոնի շփտի ասենք ցեղասպանվել ենք մենք հիշում ենք, մենք պետք է ասենք մենք հիշում ու պահանջում ենք, որ դուք վերջտակ ձեր, այսպես ասած, ուրեմն denial-ին, մերժումին, ուրեմն Շարմազանովն էլ, ուրեմն սթափության կոչ անում ու ասում է ձեր քահանան, բանը, քահանաներ ասեցի, շանանուտվի, ձեր ուրեմն պատգամավորները իշխանամետ, իշխանական ծափահարեցին այդ ելույթին, նախ պարզեցինք, որ այդ ծափահարողները եղել են հասարակական գործնություն, ուրեմն այդ կազմակերպություններն են եղել, պատգամավորները չեն ծափարել, եւ ընդհանրապես ԿՊ-ից ընդեղ ընդամենը երկու պատգամավոր ա եղել, որ ծափարել կամ թեկուս ծափահարել են, լավ ելույթի համար բոլորն էլ ծափահարում են, հետո ինչ, այդ
դուք քիչ էիք ազգային դավաճանների ճառերի վրա գրված ոսկի չէին էլ կարում կարթային 4 դասանի կրթություն ունեցող, ուրեմն ծափահարում էիք ոտնկայս, քիչ էր մնում արդեն գլխի վերևով ծափահարեիք, մի հատ էլ բում բում դմփ գորայիք ձեր ոժձի համար։ Արփինե Հովանեսյանն էլ շատ մտահոգված ելույթ ունեցավ, թե բա ուրեմն չեք ասի այդ Աննա Հակոբյանի համար, այդ զինվորը ծառայող գիտի, որ ինքը ոչինչի համար է ծառայում։ Էն էլ ով ես դու, ում ես քննադատում, այ փողոցային մասը լե ինչ։ Աննա Հակոբյանը զինվորի մայրը, ավանդական հայկական ընտանիք ներկայացնող հայ կինոջ կերպար։ Այն մարդն է, որ ամեն ինչ անում է, որ խաղաղություն հաստատի, որ ոչ մի ընտանիք էլ չքանդվի, ոչ մի մայր էլ արցունքն աշկերին անկողին չգնա գիշերները։ Ու դու ես էլ իրավունքներից պաշտպանում, դու ես էլ իրավունքներից խոսում։ Հաց բերողի արունը հլը քո ձեռքերի վրա, ջահել ես, բայց արդեն դժողքի ապրանք ես դու։ Դու ընդհանրապես լրի հուրհավիճան մարդու իրավունքներից խոսալու համար։ Ինձ հետաքրքիր է, դուք երեքով, Շարմազանը, Վաշոցյան, Արփենիկ, դուք այդ բարոյական կամ մարդկային որ օրենքով եք դուք մարդու իրավունքներից ու ընդհանրապես զինվորից խոսում։ Այդ ձեր կառավարությունը չէր, որ զինվորի հացներ գողանում։ Դպրոցական երեխեքի պուճուրիկ մատիկներով փաթաթած այդ նամակներն էիք խոզիպես բացում։ Ձեր կուսակցություն ներկայացնող անդամը չէր, թե խաբար չէիք։ Այդ դու չէիք, որ 120 զինվորի մատաղ տվեցիք, 19-20 երեխեքի, քանիսի տունը քանդեցիք, քանի ծնողի անեցքի բաժին դարձաք, դուք ու ձեր բոլոր կառավարությունը, ներկայացած կառավարությունը, մարդու իրավունքներից եք խոսում, զինվորի պատվից եք խոսում։ Զինամթերքը գողացողը դուք չէիք, ապրիլի 1-ից 4-ը։ Երբ որ զինվորները պատրոն չունեին, թշնամու միջև ատամները զինված ահաբեկիչների դեմ կռվելու համար։ Դուք չէիք տանգերի մեջից բենզին գողացողները։ Ձեր կառավարությունը չէր, ձեր հրամանով չէր։ Այդ դուք չէիք մի տարի հետո ապրիլի 1-ից 4-ը սկավոր մայրերի արցունքների ֆոնի վրա ժողովրդից գողացած քվեի, քանդած պետության, խարդախությամբ գողացած մարդկանց ձայների ու իրավունքների վրա դևերի խրախճանք կառուցել։ Դևերի պես դուք չէիք, որ ուրախանում էիք հրավառությամբ Հայաստանում տիրող սկոֆոնի վրա։ Մարդու իրավունքներից եք խոսում, որ բարոյական օրենքով։ 1000 դրամներ հավաքեցիք, քանի՞ զինվորի բուժեցիք, ցույց կտաք մի հատ։ Վերջին կոպեկը աղքատ մարդկանց 1000 դրամները հավաքելով մուրացկանի պես, այ մեծապատիվ մուրացկաններ, հավաքեցիք ուրա, քանի՞ օքու բուժեցիք, ինչքան ֆոնդ հավաքեցիք, ուր են այդ փողերը, դուք հենա դրա համար պատասխան տվեք, նոր իրավունքներից խոսացեք։ Հողեր հանձնեցիք, հիշում եք, քանի օր էիք խափում ժողովրդին, մենք հողեր չենք հանձնել, հետո ստացվեց բլուր եք հանձնել, բայց վերջում պարզվեց 800 հեկտար հող։ Դուք չէիք, ձեր կառավարությունը չէր, այս մարդու իրավունքներից, բարոյականությունից խոսալու լրիվ իրավունք դուք բացարձակ չունեք, հար ու հավիտյան լրեք գոնե, մեղքերի թողություն խնդրեք։ Դուք սրա համար Աստու արդար դատաստանի համար պատասխան ունեք տալու։ Դուք ԲՀԿ-ն, ձեր հոգևորական խավը, կեղտակույտ եք դուք, սաղը տիրարետ։ ԲՀԿ-ն է հելել մարդու իրավունքներից խոսում։ Հիշում եք, չէ, այն որ Ծառուկյանը սեղաններ էր գցել եկեղեցու մոտ, եկեղեցական այդ մեծ պատվավոր հայրերով եկակորնեցիք, հիշում եք ժողովուրդը ոնց էր հաց վերցնում այդ սեղանից, ոնց էր պայքարում մի կտոր հացի համար տեղից վերցրել, ու դուք գետինը չմտաք այդ տեսարանը նայելով, այլ հոգևոր հայրեր, այլ ԲՀԿ-ը, Նաիրա Զուրաբյան, Ծառուկյանը մնացածը տիրարետ, չեք էլ ամաչում,
Հիմա կասեք, լավ է դե, հաց է տվե մարդկանց, ինչ վատ բան արե, շատ վատ բան չի արե, բայց այդ հացը ձև չեն տալիս։ Մանավատ, որ տեսպեք ինչքան ժողովուրդ է եկել, ոչ մեկին չի հասնելու, դուք չեք կարում պատկերացնել, որ տես պատկերա լինելու։ Փաթաթեիք այդ հացը, տոպրակներով նորմալ մարդկանց տայիք, բոլորի համար ունենայիք, որ մարդիկ այդ ձև չպայքարեն այդ հացի համար։ Բարեգործությունը տենց են անում, ոչ թե ցուցադրաբար, ցուցամոլությամբ, մարդկանց ստորացնելու համար, ձեզ փիարվելու համար։ Այ դրանից ամաչեք, տեր ղազար, դրանից ամաչեք, այլասերվածությունը այդ է, այլասերվածությունը, երբ որ մի հատ գյուղի քահանան թանկարժեք մեքենա է քչում, երբ որ այդ գյուղում լիքը սոված մարդիկ կան, ամոթ ու խայտառակությունը, երբ որ կուսակրոնցան երթում եք տալիս ու ամեն մեկը մի քանի հատ կնիկ ու երեխա ունեք, ձեր այլասերվածության մասին մտածեք, ազգային ժողովի մասին մենք կմտածենք, ձեր եկեղեցին մաքրեք պորնիկներից, քիչ են ձեր մեջ հոմոսեքսուալիստները, ձեր աշկի գերանը թողած ուրիշի աշկի մեջ շիվեք մանգալի, այլասերվածություն ենց եկեղեցում այսօր, դուք եք ներկայացնում այդ այլասերվածությունը, ձեզանից շատերը, ոչ բոլորը, իհարկե մենք գիտենք, որ ձեր մեջ կան լավ նաև լավ հոգևորականներ, բայց նրանք ընդամենը 10-20% են, մնացածը ծաղտ այլասերված եք, քյարթու, գողական, խարդախ, մի խոսքով, հա, սպասի, մեկին եմ մոռացել, Վիտալի Բալասանյանի արած հայտարարությունը, ուրեմն, սա էլ, ոնց որ ասում են, սամալյոտով իջավ, ուրեմն, հայտարարումա, որ ով, որ համարումա Արցախը Հայաստանի մարզ, թող այլ այլևս ոտք չդնի, ուրեմն, Արցախ, հլը հերիք չի եսքանը, էս մարդը հլը մի հատ էլ նախագական ընտրությունների ա պատրաստվում։ Հետաքրքիր ա ինձի Վիտալի Բալասանյանի կերպարը, էլ ինձի շատ հետաքրքիր ա, մարդ ինչքան պետքա տականք լինի։ Հիշում ես, Վիտալիկ, խրամատներում քո հետ կրված ընկերներիդ ոնց փուրը տվիր, չես մոռացել, չէ, դու մոռացես, մենք քեզ կհիշացնենք 2016 թվին, քո ընկերները չէին, քո հետ կռիվ տեսած, թիկունքի տված, ոնց սաղին տվեց իր փուրը, հը, այդ դավաճան հայվան, ու քեզ հլը այդքանից հետո զինվորական պաշտոն են տվել, քեզ զինվոր են վստահ, հե, դու իրանցին ես փուրը տալու, ես այդ զինվորի մայրը լինեմ, քեզ կպահանջեմ գործից ազատեն, ուր մնաց մի հատ էլ քեզ էլ Ղարաբաղի նախագահ նշանակեն, աբսուրդը տեղ ա սկսվելու, քո նմանի, որ դու քո սեփական պատերազմ տեսած ընկերներին ես փուրը տվե, դավաճան է, լասված գիտի ինչ շահի դիմաց, հետաքրքիր է քեզ ինչ են խոստացել դրա դիմաց, մի հատ էլ հլը դու հելել ես մարզերից ու ոտ չդնելուց ես խոսում, քո նմանը ոչ միայն Արցախից, ոչ միայն Հայաստանից, այլ ընդհանրապես հարակից տարածքներից է պիտի վտարվի, դու ամենավտանգավոր մարդն ես, քո տեսակը, տականքության չափ ու սահմանը ճանաչող տեսակը ամենավտանգավոր մարդն է, քո նմանը եթե իր ընկերներին կարա փուրը տա, զինվորն իր համար ինչա որ չտա, ժողովուրդը, հողերը, Արցախը իր համար ինչա որ չտա, քո երկը վաղուց երկված է, դու ոչ մեկին արդեն չես խափում քո կերպարով, քո այդ մի արարքով դու արդեն պարզել ես հասարակության համար քով լինելը, եւ ես կզարմանամ ընդհանրապես, որ աշխարհում կգտնվի տենց մի հատ անուղեղ հիվանդ, որ քեզ ձայն կտա, եթե ճիշտը խոսանք, քեզ ընդհանրապես պաշտոնազուրկ պետք է անեն, այն էլ զինվորական համակարգից, ցավալի է ժողովուրդ ջան, շատ ցավալի է այս իրողությունները, բայց մենք պետք է նորից մեկ անգամ եւս հասկանանք, որ սրանք ընդհանրապես սաբոթաժներ են, արված նոր կառավարության դեմ, արված են որպեսի հեղինակազրկեն Հայաստանը, ուրեմն միջազգային ամբիոններում, որպես երկիր, որպես քաղաքակիրթ,
որպես եվրոպական արժեքներով ապրող բարոյական երկիր, որտեղ չկա այլևս բռնապետություն, օլիգարխիա, կոռուպցիա եւ պայքարատարվում, որպեսզի երկիրը տնտեսապես զարգանա։ Այս ամենը արվում է, որպեսզի ներդրողները հուշտ լինեն ու չգան ներդրումներ չանեն։ Սարված է ժողովրդի դեմ, սարված է սաբոտաժ ժողովրդի դեմ, ժողովրդի ազգության, պետականության հիմքերը քանդելու համար։ Սրանք ազգային դավաճաններ են, ստորներ են։ Այս մարդկանց ասելիք չկա, իրանք ամոթ աբրու չունեն։ Որի տակը քանդես, մի հատ արտաթորանքի կուժերով արտաթորանքա դուրս գալու։ Որի տակը քանդես, պարզա որ չեն ուզենա քանդվի, պարզա որ չեն ուզենա բացահայտվի։ Այսօր այսքանը, շատ շնորհակալ եմ, որ դուք եք, շնորհակալություն ձեր բոլորի աջակցության համար, շնորհակալություն, որ գնահատում եք այն աշխատանքը, որ ես այսօր անում եմ, եւ բարի գիշեր եմ ախտում բոլորիդ, թող աստված խաղաղություն տա բոլորիս եւ բոլորիս ընտանիքներին, բոլորիս հոգիներին եւ վերջապես Հայաստանի եկեղեցին, առաքելական եկեղեցին նույնպես դարձի բերի եւ մաքրի, որ կատարեն աստվածահաճո գործ։ Շնորհակալություն ձեզ, սահմաններին խաղաղություն, հաջողություն բոլորիդ։